Տիկին Թովմասյան, ես կհավատայի, որ գոնե ընդդիմադիր դաշտում գործող պատգամավորների, լրագրողների շահերից եք խոսում, պաշտպանում եք շահերը, եթե Բագրատ Սրբազանի նույնական արտահայտության դեպքում գոնե քննադատական ինչ-որ գրառում կամ խոսք ձեզնից լսած լինեի, իսկ Բագրատ Սրբազանի իր սքեմով, հա, այդ մարդու արտահայտություններն այնքան տգեղ են եղել, որ դուք հենց հիմա իմ գործընկերոջ հարցին պատասխանելիս խուսափում եք անգամ կրկնել, որովհետև ընդունում եք, որ դա տհաճ է եղել ավելի ձևակերպումը, իսկ ես չեմ խուսափի եւ կասեմ, որ ասել է բերանդ լվա, եւ ինչու հարց ձևակերպեմ, ինչու դուք այդ նույն լրագրողին, այդ նույնատիպ ավելի վատ արտահայտության դեպքում չքննադատեցիք։ Շնորհակալ եմ։ Հատուկ Արթուր Հովհաննիսյանի համար։ Մյուս անգամ չփորձեք խոչընդոտել, երբ որ ես խոսում եմ։ Հանգիստ լսեք եւ լսեք նաեւ քննադատություն ու փորձեք վերանայել ձեր վարքագիծը։ Պարոն Արշակյան, այստեղ ես կանգնած եմ, դուք անջատում եք իմ խոսափողը։ Էս ինչ վարք է ընդհանրապես։ Զեկույց եմ ներկայացնում եւ տեսակետ հայտնելու իրավունք ունեմ։ Դուք չեք այստեղ խմբագրելու ինձ։ Դուք այստեղ նախագահող եք եւ դուք պիտի ռեգլամենտը դադարեցրեք, հիմա ձեր խմբագիրը չեք։ Էս ինչ վարքագիծ է։ Երբ որ դուք պատգամավորին վիրավորական արտահայտություն։ Իսկ դուք չեք լսում ձեր խմբակցության քարտուղարի վարքագիծը։ Դե ուրեմն երբ որ նույնական վերաբերմունք կլինի, նոր կասեք։ Տիկին Թովմասյան, ոնց որ դուք լսելու հետ խնդիր ունեք, դուք չեք կարողանում լսել ձեր հարցի։ Ես լսում եմ եւ ես ձեզ արձագանքեցի ու հիմա ես շարունակում եմ իմ խոսքը։ Մի հատ խնդրում եմ անջատեք Տիկին Թովմասյանի խոսափողը, որովհետեւ ինքը չի կարողանում լռել եւ լսել։ Տիկին Թովմասյան, ուրեմն լսեք։ Եթե դուք ուզում եք հանգիստ շարունակել ձեր խոսքը եւ ես չընդհատեմ որպես նախագահող եւ չապահովեմ ստիպված նիստի նորմալ ընթացքը, ապա խնդրում եմ զերծ մնալ վիրավորական արտահայտություններից պատգամավորների նկատմամբ եւ ձեր խոսքերը չափավորել։ Հիմա չեմ ուզում կրկնել, թե դուք ինչ եք ասել, բայց համոզված եմ, որ դուք կգնաք, հետ կտաք ձեր YouTube-ը եւ կլսեք, թե ինչի համար եմ ձեզ ընդհատում։ Եւ հիմա խնդրում եմ դասեր չտալ եւ իմ նիստը վարելու վերաբերյալ գնահատականներ չտալ, զերծ մնալ նման գնահատականներից, սա ուղղակի բարի խորհուրդ ձեզ, եւ շարունակել ձեր պատասխանը պատգամավորի հարցին։ Այժմ խնդրում եմ թույլ տվեք, որ պատասխանի պատգամավորի հարցին Տիկին Թովմասյանը, վերականգնելով նրա ժամանակը։ Համեցեք։ Ուրեմն եւս մեկ անգամ ասում եմ, որ որևէ մեկի խորհրդի կարիքը չունեմ, առավել եւս ձեր, առավել եւս բարի խորհրդի։ Այս ի գիտություն։ Ինչ վերաբերում է հարցին, ուրեմն Տիկին Հակոբյան, եթե ես չեմ սխալվում, դուք քաղաքացիական պայմանագրի այն եզակի պատգամավորներից էիք, որ դատապարտել էիք Անդրանիկ Քոչարյանի վարքը։ Այսինքն մի կողմից դատապարտում եք, մի կողմից ասում եք լավ արել, ո՞րն էր ձեր դիրքորոշումը, կխնդրեմ մի պատասխան դուք ասեք դրան, որտեվ դուք համ ասում եք, այո, անընդունելի է պարոն Անդրանիկ Քոչարյանի վերաբերմունքը լրագրողի նկատմամբ, հիմա ասում եք ինչու դուք նույնը չեք արել Բագրատ Սրբազանի դեպքում։ Ես առաջնորդվում եմ հասցեատիրոջ վերաբերմունքով։ Ռիփսիմե Ջեբեջյանը վիրավորվել է Անդրանիկ Քոչարյանի խոսքերից։ Ռիփսիմե Ջեբեջյանը դիմել է երկու խմբակցություններին եւ ասել, խնդրել 161 լրագրողների հետ միասին, որ մենք ձևավորենք էթիկայի հանձնաժողով։ Եւ մենք ընդառաջելով այդ դիմումին ձևավորելու առաջարկ ենք ներկայացրել, որը ի սկզբանե արդեն պետաիրավական հանձնաժողովի նիստում ստացել է բացասական եզրակացություն։ Համեցեք, արձագանք։ Այսինքն, Տիկին Թովմասյան, եթե ենթադրենք, տեսնեք բռնության ենթարկվող մարդու փողոցում, ենթադրեք ծեծվող, եւ եթե այդ ծեծվողը դեմ չէ, դուք ոչ մի քայլ չեք ձեռնարկի, եւ դուք մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի նախագահ եք եղել, ես ցավում եմ ձեր նման մոտեցման համար։ Երկակի ստանդարտներ չունենալը ապացուցվում է ձեր բերած օրինակով։ Այո, ես համարում եմ, որ լրագրողների համար իրենց մասնագիտական գործունեության ընթացքում խոչընդոտներ չպետք է լինեն։ Ես ինքս լրագրող եմ եւ միջադեպը որակել եմ տհաճ եւ չեմ խուսափել իմ կողքը նստող իմ գործընկերոջ հետ կապված դրվագը, ուրեմն անաչառ մեկնաբանել, ինչը դուք չեք անում, եւ էլի դուք խուսափում եք պատասխանել հարցին։ Ինչու քննադատական ոչ մի խոսք ձեզնից չլսվեց, երբ որ այդ նույն մեր գործընկերոջ լրագրողի հանդեպ եղավ ավելի վատ արտահայտություն քաղաքական հայտ ներկայացրած Սրբազանի կողմից, Ուղիղ, որովհետև Տիկին Թովմասյան, այդպես չի էլի, որ եթե մարդը ինքը բանը ասում է շատ լավ է, թողեք ինձ ծեծի, դուք պետքա տենց անցնեք։ Այդ պատասխանատվություն չի քաղաքացու, Ավարտեք, խնդրեմ։ Առավել եւս պատգամավորի կողմից։ Ուրեմն ես եւս մեկ անգամ ասում եմ, Բագրատ Սրբազանի խոսքերը հասցեագրված չեն եղել Հռիփսիմե Ջեբեջյանին։ Առաջին, երկրորդ, ինքը բացատրել է ինչ է ասում, Հռիփսիմե Ջեբեջյանը հասկացել է եւ նույն ժամանակ Բագրատ Սրբազանը հայտարարել է, որ ես ներողություն եմ խնդրում եւ շարունակել իր խոսքը։ Այն ինչ որ Անդրանիկ Քոչարյանը չի անում, եւ այսքան ժամանակ նրանից պահանջվում էր ընդամենը ներողություն խնդրել, ու այս հարցը այս ավելի հեշտ եւ ավելի ցանկալի լուծում կունենար։ Իսկ ինչ վերաբերում է ես ինչ որ բռնություն տեսնեմ, անցնեմ, գնամ, դուք շատ սխալ պատկերացում ունեք, որովհետեւ ես արդեն հայտարարեցի, որ ես որևէ նման դեպքում ես չեմ համարում, որ լրագրողի նկատմամբ որևէ ոտնձգություն պետք է չդատապարտվի, եւ այդ դատապարտումները ես անում եմ ավելի արագ եւ ավելի հասցեական եւ մշտապես, ոչ թե ձեր նման, որ երբեմն, որովհետեւ դուք, ես դրա համար ասացի, պետք է կողմնորոշվեք։ Հիմա ընդունում եք այդ վարքագիծը, թե չեք ընդունում։ Մենք այստեղ քննարկում ենք Անդրանիկ Քոչարյանի վարքը, ոչ թե Բագրատ Սրբազանի։ Մի հատ էլ էթիկայի հանձնաժողով ասում եք Բագրատ Սրբազանի համար սերկենք։